Եթե ավելի լուրջ չլիներ, ընդհանրապես չէի խոսի, չէի ցանկանում խոսել. Աշխարհը կթքի հայերի վրա, Հայաստանի վրա. Սա պետք է ամեն մի հայ աշխարհի որ մասում էլ գտնվի սա լավ հասկանա, որ սրանից ավելի օրհասական պա Հայաստանի հայերի համար երբեք չի եղել. Եվ գտնենք այս հարցի միակ պատասխանը, ինչու համար աշխարհը կթքի Հայաստանի վրա. Ինչ շատ անգամ են հարցրել տարբեր պատճառներ, բայց մարդիկ չունեն այն մակարդակը, որպիսի իրականությունը հասկանան. Սկսենք սկզբից. Հապկը Երևանում. Ինչի համար հատկապես Բուտլերը եկավ Երևան և հապկը ինչի համար այդքան շուքով հավաքվեց Հայաստանում և Նիկոլը իբր ապտակեց, նայեք իմ նախորդ ֆիլմը նույնպես, և կա հասկանա որոշ բաներ, կրկնություն չլինի, շատ կարճ, մի գուցե մի 5-10 րոպե անոց ֆիլմ եմ խոսելու ոչ ավելին, ասեմ հիմնական պատճառները. Այս տականքը գտնվում է ցուկ ցվանգի մեջ, ըստ 143-ի աշխարհի տերերի նա պետք է կատարել 3-րդ համաշխարհային պատերազմը, բայց ինչպես նշել եմ, Թուրքմենիայում հավաքվելով նա փորձում է աշխարհի 1/6-1/5 մասը իրեն գրավելով, համախմբվելով, որպիսի կարողանան հակահարված տալ անգլոսաքսերին. Եվ նրանք դա լավ էլ գիտեն, Չինաստանի հետ էին լավ հարաբերությունների մեջ, բայց չիմանալով Անդերս Բուտլերը չհասկացա, որ Չինաստանը հենց նրանց ամենամեծ գաղութն է, և Չինաստանին պատժելու համար նույնպես Հնդկաստան է տեղափոխվում, և Ֆիլիպիններ Չինաստանում անգլոսաքսերի ներդրումները, ինչպես Բուտլերն էլ լազ լինում, այն տեխնոլոգիաները, որոնց համար մղկտում է ամբողջ աշխարը. Եվ Բուտլերը գաղտնի զրույց ունեցավ այս պսլնկոտ տականքի հետ, երկու պսլնկոտները, և այդ գաղտնի խոսակցության իմաստը նպատակը որն էր. Առաջինը, որպիսի Նիկոլը դուխ հավաքի իբր և դուխով խոսի այդ հապկի Հայաստանյան հավաքի ժամանակ. Իսկ երկրորդը, որը ամենակարևորն է, կխոսենք այդ մասին, թե ինչի այսքանին, որովը տվեց այս Բուտլերը, բերեց Երևան և ինչ էր նրան հիմնական նպատակը և ինչ է կատարելու այս վիճվասքը, որը ան մարդկային ամենատական քայլն է լինելու ամբողջ աշխարհում բոլոր ժամանակներում, սկսած Հիտլերի դաժանություններից. Նիկոլը և հնդկական զենքը. Լավ է, որ վերջին պահին Նիկոլը հասկացավ և այժմ փորձում է գնել և գնում է հնդկական զենքը. Բայց հիշենք Նիկոլի արտահայտություններից մեկը, որ Ադրբեջանը թույլ չի տալիս, որպիսի Հայաստանը զենք գնի. Բայց հապկի ժողովից հետո և դրանից մեկ ամիս առաջ արդեն Ալևը թույլ էր տալիս, որպիսի այսպիսի զենքեր գնի Նիկոլը. Նիկոլը 160 միլիոն դոլար է տվել Ռուսաստանին, որի դիմաց ոչինչ չի ստացել. Եվ այժմ ձեր մոտ հարց չի առաջանում, այդ քաղաքագետներ, քաղաքական գործիչներ, բոլոր այդ տականքների տե վերաբերվում, որոնք ամեն մեկը նստած, ինչպես Բրեժնևի ժամանակ անեկդոտներ խոսում, ամեն մեկը ձեր սազն եք նվագում. Եվ որ բոլոր ազգերը ելույթ էին ունենում իրենց կուլտուրայով, Ուզբեկը նստած մի լարի վրա տնկ-տնկ-տնկ-տնկ նվագում է և իրականություն է սա, Բրեժնևը վեր է կենում և ծափահարում միայն Ուզբեկին։ Այնտեղից Կասիկինը հարցնում է, ասում է, Վլադիմիր Իլիչ, ինչի ասում, Լեոնիդ Իլիչ, ինչի
ծափահարեցիք միայն ուզբեկներին, ասում եք, քանի որ այդ տղան գտավ լարը ու հենց ինքն էլ ճիշտ սկսեց նվագել, այսինքն բոլորը մի լարի վրա նվագող և իրականությունը չհասկացող, չքննադատող, չվելլուծող ազնավորությունները կամ $1,000 տականքներ։ Ինչեր Նիկոլը գնում այս զենքը, երբ որ Ադրբեջան, Թուրքիա երկու կողմից նրան նեղում են հետնել Ռուսաստանը, որպեսզի Զանգեզուրը Նիկոլը տա։ Այժմ վերլուծություն և սա շատ ծանր է նստելու հայաստանցիների ամբողջ հայազգի վրա, թեկուզ նույնպես Ռուսաստանում բոլորին հրամայելու են, որպիսի հայերին սատկացնեն, հենց Ռուսաստանում նույնպես։ Ինչն է պատճառը։ Նիկոլը Պուտինի հետ համատեղ իրենց հավաքած գումարներով գնում է այս զենքերը Հնդկաստանից։ Այս զենքերից 2-3 հատ իբր Ալիևը հարձակվում և գողանում է, բայց ընդեղ նշում է, որ ամբողջ զենքերը Ալիևը գողացավ։ Եվ այդ զենքերը ուղարկվում է Ռուսաստան ի դեմս Ուկրաինայի, ահա թե ինչ էր Պուտլերը եկել Հայաստան, ոչ թե հապկի կամ Նիկոլը մնա, թե չմնա հապկում Հայաստանը, և որ մատ թապտալով Նիկոլը արդեն անդրավարտիկը ջրում է, այլ նրա համար, որպիսի այս ամբողջ երևույթը միասին կազմակերպեն այնպես, որ իբր Նիկոլին էլ վնաս չլինի։ Ինչպես մենք գիտենք, հայերի բարեկամ, որը միշտ ճշմարտություն է խոսում, Ալիևը, նա կասի, որ իրենք գողացել են ընդամենը 3 հատ, մնացածը Նիկոլը վաճառել է Ռուսաստանին, կամ տվել է Ռուսաստանին նվեր, կամ Ռուսաստանի փողով էր դագնվել, որը գնաց Ուկրաինա, որը ոչ թե կգնա Ուկրաինա, այլ ռուսական սամանի վրա կկանգնի ռուսական ռակետների հետ միասին և ատոմային բոմբով Եվրոպան կսկսի Ռուսաստանը ոչնչացնել, և այս զենքերը կօգտագործի նրա համար, որպեսի պաշտպանվի Ռուսաստանը, պլյուս ռուսական թաքնված մի քանի հազար զենքերը, և որ ատոմային հարված լինի Ռուսաստանի վրա։ Եվ աշխարը վելլուծելով այս ամենը, վելլուծելով նաև թե ինչպես կարող էր լեռնային այս երկիրը և Ադրբեջանի նման տականքները ինչպես կարող էին գրավել սա, և այդ ամբողջ փաստաթղթերը կդրվեն սեղանին և հայերի վրա կթքի ամբողջ աշխարը և կոչնչացնի աշխարը հայերին, քանի որ երրորդ համաշխարհայինին տոն տվողը և երրորդ համաշխարհայինը ատոմային կամ հենց թեկուզ եթե ոչ ատոմային, որը դա փաստեր եմ ասում, եթե նույնիսկ ատոմային էլ չօգտագործի Ուկրաինայի դեմ, ապա մեղավորը հայերս ենք, որ սրա նման տականքին, որը գրոշել չարժի, չեք տապալում մինչ օրս։ Ինձ շատ են հարցնում, ինչի չեք գալիս Հայաստան։ Պատասխանը միակն է, այս չորսին միասին կոշիկների շնորուկը չեմ տա կապելու։ Սրանք իրենցից ոչինչ չեն ներկայացնում, որպեսզի գնամ այն երկիրը, որի ղեկավարը այս ոչնչություններն են, այս ոտի տակի տրյապկեքը, ոտի տակի ճնջոցը Պուտինի և այլոց։ Ես չեմ կարող գնալ այդ երկիրը։ Եվ դուք, քանի որ գտնվում եք այդ երկրում, դուք հասկացեք, որ սրանից ավելի վատ ճակատագրի չեք արժանանալու։ Սա կոչվելու է նամարդություն, հայերի նամարդությունը, և էստեղ նորից նշեմ, ինչի համար է Նիկոլը գնում Հնդկաստանից, ոչ թե Նիկոլը գնում է Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, շվեդներն էին ինքնաթիռներ տալիս,
Եվ տարբեր զենքեր եվրոպական որ երկրից էլ ցանկանա թե ԱՄՆ-ից կարող է գնել, ինչ է հատկապես Հնդկաստանից, որովհետև էստեղ եթե գնի ֆրանսիացիներից կամ ամերիկացիներից, ապա նրանք իրենց մարդկանց ուղարկելու են, որպեսզի հսկեն այդ բոլորը, բացի դա նրանք դնելու են այնպիսի չիպեր, որ եթե հանկարծ հակառակ գործողություն կատարվի, ինչպես Սադամը կատարեց ֆրանսիական ինքնաթիռներով, ապա անջատվի այդ սիստեմը. Ահա թե ինչու Նիկոլը և Պուտինը գնում են հնդկացիներից այս զենքը, և հնդկացիները նույնպես որպիսի երես թեքեն Հայաստանից, միևնույն ժամանակ պարծիկները, միևնույն ժամանակ ամբողջ աշխարհը երես կթեքի, թեկուզև այս տականքը 1 միլիոն Ուկրաինա հայերի համար չել մտածում, միայն իր կաշին և իրենց կաշին փրկելու համար գնում են սրան։ Սա ավելի սարսափելի և հայաստանցիներիդ ասեմ վերջի հաղորդագրությունը։ Ամերիկայի պետքարտուղարը խնդրել է մի քանի անձնավորությունների, որոնք Հայաստանում հասկացնեն, որ սա վերջին ճակատագրական քայլն է, սխալ քայլն է Հայաստանի ղեկավարների կողմից, որը կփորձեն կատարել։ 143-ից 22-ի հավաքի ժամանակ, հապճեպ հավաքի ժամանակ, միակ հարցը դա եղել է, ինչ է Հայաստանը գնում Հնդկաստանի զենք և Պուտլերը այդ զենքով ինչ է ցանկանում կատարել։ Եվ արաբայնակային, և իրենց, և անգլիական հետախուզության տվյալներով այս հաղորդագրությունը ճշտված է 3 տարբեր աղբյուրներից, և նույնիսկ պետքարտուղարը սարսափի մեջ է, որ իր խոստումները Հայաստանի նկատմամբ չի կարող կատարել, և ինչպես է հայ ազգը այսօր քնած վիճակում։ Նրանք ճշտել են, որ Պուտինը ատոմային մանր, մեգատոնանոց ատոմային զենքերը դարձնում է կիլոտոնանոցներ, որպիսի տարբեր կետերում շատ կետերում գցի, նույնիսկ սարսափ և այդ մասերում ոչինչ չաճ։ Եվ այդ զենքը, որը Նիկոլը փորձում է գնել հնդկացիներից, պետք է գնի դա է։ Եվ մինչև Բլինկենին հասնելը այդ հաղորդագրությունը, որ այս է, Հայաստանը պետք է տրվի քրդերին, հայերը ընդհանրապես պետք է վերանան։ Սա ստուգված փաստ է, և այսօր ես չէի խոսի, և սպասել եմ 4 օր, իսկ 11 օր իմ վերջի ֆիլմից հետո ես դիտարկում եմ այս ամենը, Հայաստանում և ընդհանրապես աշխարում, և հայ վերլուծաբաններ, քաղաքագետներ նստած ջուր են ծեցում, չհասկանալով, թե իրականում Պուտլերի գալու նպատակը որն էր, և ինչ է նախապատրաստվում, ինչ է նախապատրաստվում հայերի ձեռքով։ Հասկացեք հայաստանցիներ, հայերիդ, արցախցի, թե հայաստանցի, դա բոլորը հայ են և բոլորն էլ երկուսն էլ հայկական էթնիկ հողեր։ Պուտլերը տալիս է քոչվոր իր նման ինչ-որ մեկին, և դրանից հետո այս ողնաշարավորները, սրանք մի կոմից, սրանք մի կոմից, պաշտպանում են նրան, հարցը դա է, որպիսի իրենց հետևը փրկվի, թեկուս Հայաստանի վրա էլ ատոմային զենք գցի բոլոր հայերի վրա, սրանք ավելի ուրախ կլինեն, որովհետև կպրսնեն հայերից և կունենան այդ միլիարդները, հասկացեք։ Երկրորդը, այս ոչխարներին ձեռք է տալիս, որպիսի Պուտլերը հաղթի, բայց Պուտլերին չկա հաղթանակ, քանի որ նրանք ավելի շուտ հասկացել են այս ամենը, և հաղորդել
եւ Բայդենի եւ պետք Քարտուարին, թե նրանք ինչ պետք է կատարեն, ինչ պետք է կատարի նաեւ Պենտագոնը եւ ամբողջ ամերիկյան ուժային կառույցները։ Այնպես որ խելքներդ գլուխներդ հավաքեք, օր առաջ դուրս եկեք, ձեր պատիվը պաշտպանելու, որպեսզի շան նման չգան սատկացնեն, դրանից սարսափելի բան չկա։ Եվ ում պատճառով այս երկու տականքների, այս չորսի եւ այս երկու տականքների պատճառով բոլորը դառնակ մսաղացի անտեր միս, նրա համար որ պետք է փրկի Նիկոլա Պուտլերի հետևը եւ հնդկական զենքերը պետք է տեղափոխվեն Ռուսաստան։ Ես չգիտեմ այլևս ո՞ր լեզվով ասեմ, թե լևոնականներ, թե սերժականներ, թե ռոբերտականներ, սկսած իրենցից հանած մնացածը, որոնք շատ թե քիչ մեղքեր ունեք, թե չունեք, հասկացեք, սա ձեր բոլորի ավարտն է, ձեր բոլորի ավարտն է։ Եվ նաև վերջին հաղորդագրությունը նաև Բրազիլիայից ստացա, նույնը նաև ճշտված արդեմ ոչ հայերի կողմից, բոլորն էլ այնտեղ են ոչ հայերի անուն ազգանունով, եւ ստացա, որ առաջարկում են ինձ էլ փոխել անուն ազգանունս, տեղափոխվել այդտեղ, որպեսի անտեր լեշ չդառնամ, ձեր նման։ Ճիշտ է, ես հրաժարվեցի դրանից եւ նաեւ հասը հրաժարվեց դրանից, բայց ձեր իրավիճակը, ցանկացածիդ իրավիճակը Հայաստանում գտնվողներից սարսափելի է, եւ նույնը նաեւ աշխարհում մեկ։ Ուկրաինացիները տեղում այս տականքի պատճառով 1 միլիոն ուկրաինահայերին ոչնչացնելու են, քանի որ այդ զենքը գալու է այստեղ, ալևը երկու օր հետո պարզ ասելու է, որ Նիկոլն է տվել Պուտինին, այս երեքն էլ ինձ ասեցին, սուտ ասեցին հարցակվի, որպեսի իմ վրա գցեն այս բոլորը, եւ նույնիսկ նկարահանումներով ցույց է տալու այս ամենը։ Հասկացեք, Նիկոլը ես հենց սկզբից եմ ասել, Հայաստանի վերջն է, աշխատեք որքան հնարավոր է, ում ցանկանում եք դրեք, փողոցից վերցրեք նույնիսկ ամենավերջին պորնիկին դրեք ձեր ղեկավար, ես ոչ ոքի նկատմամբ էլ մինչև վերջ հավատ չունեմ, քան այս տականքը պետք է մնա եւ վաճարի, քանի որ սա վաճարվել է, սա հետ կանգնելու իրավունք էլ չունի։ Մտածեք, հասկացեք, եւ 22-ի հավաքի ժամանակ միայն մեկ հոգի դեմ կանգնել, որպեսի հայերին տրվի նաև վերջին շանսը, մնացածը հրաժարվել են, եւ նույնիսկ պետ քարտուղարը լսելուց հետո ջանը մարմինը սկսել է դողալ, եւ չգիտեն ինչ ճանապարով, ում միջոցով այդ ամենը կամ հայտնեն կամ չհայտնեն, այսինքն Նիկոլը բերեց ձեր կատաստրոֆիկ մահը։ Այսքանը կհասկանաք, թե չեք հասկանա, թե ինչի Պուտլերը եկավ, ինչի այժմ ալևը թույլ տալիս Նիկոլը հնդկական զենքեր է գնում, եւ այդ զենքերը ում դեմ են օգտագործելու, եւ պատճառը եւ միջնորդը Հայաստանն է լինելու, եւ այլ քայլեր, մանր մունր դոլարի մանրում Հայաստանում, եւ այլ քայլեր, չխոսեմ այդ բոլորի մասին, միայն ծայնդրագույնի մասին, Նիկոլը համաշխարային հանցագործ է, ըստ 22-ի հավաքի ժամանակ արտահայտած ցեղովի, նա ավելի սարսափելի մահ է ունենալու Պուտլերի եւ մյուսների հետ, քան ցանկացած
որևէ մեկը, իսկ Հայաստանը հայաստանցիները կվերանան այս տականքի պատճառով։ Այսքանը հետո չասեք, չես ասե, չենք հասկացեք, սա ձեր վերջն է, սա հայրիս պատվի ոտնահարումն է և հայ կոչվածի ավարտը, այսքանը։